Պարոն Ավետիսյան, այսօր հաղթանակի օրն է։ Տարիներ առաջ հենց այսօրը հարսանիք լեռներում էր։ Այսօր կարծես թե այս հաղթանակի մասին ներկայիշխանությունները փորձում են մոռանալ եւ ուրանալ։ Դուք ինչ կասեք։ Մեր ամբողջ ժողովուրդը տենում է, որ ինչա կատարվում հիմա, ինչա կատարվում մեր երկրում, ինչա կատարվում ամեն հայի սրտում, իսկական հայի սրտում, որովհետև մենք կորցրել ենք Արցախը, Շուշին, այսօր Շուշի ազատագրմանների նաև օրն է, մենք էտրանով հպարտանում ենք, ուրախանում ենք, որ մեր քոքերը չեն կտրվում այդտեղից եւ ոնց որ ասած մենք եկանք մեր ազատագրված հողերը վերցրեցինք էլի մեր ձեռքը սակայն այս իշխանությունների օրոք դուք տեսաք որ այդ հողերը լրիվ անցան Ադրբեջանի կողմին թուրքերի կողմին որոնք հիմա ոնց որ ծիծաղան մեր վրա եւ ամեն օրով ուզենան ցույց տան որ իրանք արդարացի են լավն են Սակայն մենք սաղս է հասկանում ենք և աշխարհն է հասկանում, որ դա այդպես չի։ Եվ ամեն տեղ ցույց են տալիս դրա մասին, որ բանը ոչ, այդ հողերը միշտ եղել է հայկական հողեր։ Բայց մեր իշխանությունները, ոնց որ դուք հարցը տվեցիք, ես էլի եմ պատասխանում, ոչ մի բան չեն անում եւ հակառակն են անում, որ ինչ որ լինի, մենակ օգուտ լինի Ադրբեջանի համար, ոչ թե մեր հայ ժողովրդի համար։ Դա Բերելու է նրան, որ եթե այդեն շարունակվի, եթե ղեկավարությունը չփոխվի, եթե այնց անձնավորություն չգա ղեկավարելու, որ կարողանա ապահովի մեր անվտանգությունը, հայերի անվտանգությունը, մեր հողերի անվտանգությունը, հայ ժողովուրդը կարող է հանգիստ կործանվել, որովհետև իրանց քայլերը շատ մեծ քայլեր են ու իրանց գումարները հիմիկվա դրությունով շատ մեծ գումարներ են, որոնք իրանք նպատակային դնում են քանդելու մեր Հայաստանը, մեր պետությունը։ Պարոն Ավետիսյան, նորից Արցախը Հայաստան ունենալու համար ինչը պետք է ժողովրդին։ Չլսեցի կներեք։ Նորից Արցախը Հայաստան ունենալու համար ինչը պետք է ժողովրդին։ Առաջնահերթ հայ ժողովրդին պետք է որ իրանք բռունցքով կայնեն մեկը իրար կողք առաջնահերթ Երբ որ արդեն բռունցքը եղավ պինդ, կառավարությունը փոխված, պինդ կառավարություն, ուժեղ ընկերներ թիկունքիդ, իսկապես լավ ընկերներ, իսկական պետություններ, ոնց որ Ռուսաստանը միշտ եղել է մեր թիկունքին, կարող է ինչ-որ միտեղ մենք տեսել ենք, որը տենց չեղավ, բայց դա տարբեր բաներից է կախված, հիմա չխոսենք դրա մասին, Այդ ժամանակ մենք կարանանք ոտքի կայնել և էլի Արցախը կլինի մերը։ Ես եմ շնորհակալ։